Նոյեմբերի 22-ին ոստիկանության պետի տեղակալ ոստիկանության գեներալ-մայոր Վարդան Եղիազարյանն ընդունեց Համաշխարհային բանկի ներկայացուցիչ Միգարադես Սիլվային, Հայաստանի Հանրապետությունում Համաշխարհային բանկի ներկայացուցիչները Հարոն Մկրտչյանին և Դավիթ Մելիքյանին։ Վարդան Եղիազարյանը նշեց, որ Հայաստանի Հանրապետությունում Համաշխարհային բանկի պետական հատվածի արդիականացման ծրագրի շրջանակում Հայաստանի ոստիկանության կողմից իրականացվելիք միջոցառումների համար մշակված տեխնիկական առաջադրանքները համապատասխանեցվել են միջազգային ստանդարտներին և ներկայացվել կառավարություն։ Իրականացվել են նաև օպերատիվ կառավարման կենտրոնի համար կատարված շինարարական աշխատանքների ծախսերի հաշվարկները, ինչպես և մեկնարկել է գնման գործընթացը։ Միևնույն ժամանակ առաջարկվեց տեխնիկապես հզորացնել ոստիկանության Երևան քաղաքի վարչության օպերատիվ կառավարման կենտրոնը։ Հանդիպմանը քննարկվեցին նաև փոխադարձ հետաքրքրություն ներկայացնող այլ հարցեր։ Ըստ ոստիկանության օպերատիվ հաղորդագրությունների ամփոփագրերի, նոյեմբերի 21-ից 22-ը Հանրապետությունում արձանագրված մարմնական վնասվածք հասցնելու 6 դեպքերն էլ բացահայտվել են։ Արձանագրվել է թմրամիջոցի հայտնաբերման 3 դեպք, բացահայտվել է գողության և խարդախության 7-ական, յուրացման 4, անձի առևանգման, խուլիգանության, ապօրինի ծառահատման և պաշտոնյական կեղծիքի կամ ամփոփության 1-ական դեպք։ Նախկինում կատարված հանցագործություններից բացահայտվել է գողության 3 և ապօրինի ծառահատման 1 դեպք։ Անցած 1 օրվա ընթացքում Հանրապետությունում արձանագրվել է ճանապարհատրանսպորտային 12 պատահար, ինչի հետևանքով 1 մարդ զոհվել է, 17-ը ստացել տարբեր աստիճանի մարմնական վնասվածքներ։ Նոյեմբերի 22-ին ճանապարհային ոստիկանության պետ Եգոր Կարապետյանը հանդիպեց լրագրողներին և ներկայացրեց իր ղեկավարած կառույցի տարվա աշխատանքը։ Անդրադառնանք մի քանի կարևոր կետերի։ Հաշվետու ժամանակահատվածում հապաղումներից և խցանումներից խուսափելու նպատակով փոփոխության են ենթարկվել մի շարք փողոցների, խաչմերուկների, հրապարակների երթևեկությունը։ Շրջանաձև երթևեկություն ունեցող գրեթե բոլոր հրապարակներում առավելությունը տրվել է շրջանաձև երթևեկողներին։ Զիջողի դերում հրապարակ մուտք գործող մեքենաներն են։ Երևանի Կոմիտասի, Տիգրան Մեծի, Աճարյան և այլ փողոցներում ավելացվել են երթևեկելի լրացուցիչ գոտիներ, որոնց շնորհիվ մեքենաներն առանց խոչընդոտի կատարում են ձախ շրջադարձ և հետադարձ։ Երևանի մի շարք խաչմերուկներում աճ սեկցիայով լուսացույցների աշխատանքային ռեժիմներում կատարվել են փոփոխություններ, ինչի շնորհիվ դեպի աճ երթևեկող մեքենաներն անցնում են անընդհատ առանց արգելող ազդանշանի։ Լուսացույցերի տեսանելիությունը բարելավելու նպատակով մի շարք փողոցների լուսացույցներ երթևեկելի մասի աճ կողմից տեղափոխվել են երթևեկելի մասի վրա։ Միաժամանակ ձախ սեկցիաների փոխարեն տեղադրվել են առանձին լուսացույցներ, որոնց միջոցով խաչմերուկներում երթևեկությունը տվյալ գոտուց կարգավորվում է 1 որոշակի ուղղությամբ։ Բացի այս փոփոխություններից, ճանապարհապարեկային ծառայության մեքենաներում տեղադրվել են 15 GPS տեղորոշիչ համակարգեր, որոնք հնարավորություն են տալիս առցանց տեսնել ծառայողական մեքենաների գտնվելու վայրն ու հետևել դրանց շարժին։ Այս համակարգը թույլ է տալիս դեպքի վայրեր ուղարկել առավել մոտ գտնվող կարգախմբերին, ինչպես և ավելի արդյունավետ վերահսկել նրանց ծառայությունը։ Հուլիսի 3-ից գործում է ճանապարհային ոստիկանության օպերատիվ կառավարման կենտրոնը ճանապարհային ոստիկանության 177 թեժ գծով, որը հնարավորություն ունի միաժամանակ ընդունելու 6 հեռախոսազանգ։ Կենտրոնի առկայությունը հնարավորություն է տալիս առավել հրատապ արձագանքել քաղաքացիների զանգերին։ Հանդիպման ավարտին ճանապարհային ոստիկանության պետն ու տեղակալները պատասխանեցին լրագրողների հարցերին։ Ճանապարհային ոստիկանության աշխատանքի մանրամասներին կանդրադառնանք առաջիկայում։ Հայաստանի Հանրապետության ոստիկանության պետի քաղաքացիների ընդունելության կազմակերպման կարգը հաստատելու մասին հրամանի պահանջների համաձայն այսուհետ ոստիկանության մարզային վարչություններում կազմակերպվելու է տվյալ մարզերի բնակիչների ընդունելություն, որը Հայաստանի Հանրապետության ոստիկանության պետի անունից իրականացնելու է ոստիկանության պետի աշխատակազմի ղեկավար ոստիկանության գնդապետ Մերուժան Հակոբյանը։ Ընդունելության ընթացքում քաղաքացիները կարող են ներկայացնել ոլորտին վերաբերող ցանկացած բողոք, այդ թվում ոստիկանության ծառայողների դեմ, ինչպես և դիմ կամ առաջարկություն, որոնք ընդունելություն իրականացնող ոստիկանության ծառայողի կողմից կդառնան քննարկման առարկա։ Նոյեմբերի 30-ին ժամը 10-ից ոստիկանության Շիրակի մարզային վարչությունում նախատեսվում է կազմակերպել հիշալ մարզի բնակիչների ընդունելություն։ Ընդունելության համար Շիրակի մարզի բնակիչները ժամը 10-ից սկսած կարող են ներկայանալ Գյումրի քաղաքի Պրոշան 5 հասցեում տեղակայված Հայաստանի Հանրապետության ոստիկանության Շիրակի մարզային վարչության վարչական շենք։ Տեսագրությունում պատկերված անձը կասկածվում է ավտոբուսում գողություն կատարելու մեջ։ Նրա ինքնության կամ գտնվելու վայրի մասին տեղեկություն ունեցողներին խնդրում ենք դիմել ոստիկանության Էրեբունու կամ մոտակա բաժին կամ զանգահարել 102-010-45-02-02 հեռախոսահամարներով։ տեղեկություն տրամադրող անձի գաղտնիությունը երաշխավորվում է։ Իրազեկում է ճանապարհային ոստիկանությունը։
Երթևեկության մասնակիցների համար խոչընդոտ ստեղծող կամ կայանուն արգելված տեղերում կանգնած տրանսպորտային միջոցները ճանապարհային երթևեկության անվտանգության ապահովման մասին Հայաստանի Հանրապետության օրենքի 18-րդ հոդվածի 3-րդ մասի համաձայն տեղափոխվում են պահպանվող հատուկ տարածք, եթե վարորդը տեղում չէ կամ հրաժարվում է վերացնել խոչընդոտը կամ կայանման կանոնների խախտումը։ Վարորդին մնում է կապվել ոստիկանության տարածքային բաժնի հետ, ապա այցելել ճանապարհային ոստիկանության պահպանվող հատուկ տարածք։ Ի դեպ, եթե նկատել եք, որ ձեր մեքենան արդեն գտնվում է տարհանման ծառայության մեքենայի վրա, այսինքն փաստացի այլևս չեք կարող վերացնել խախտումը, ապա ոչ թե պետք է տեղում վճարել տուգանքը, այլ այցելել ճանապարհային ոստիկանության պահպանվող հատուկ տարածք։ Մեքենան վերադարձվում է սեփականատիրոջը կամ լիազորված անձին պահպանվող հատուկ տարածք տեղափոխելու պատճառները վերացնելուց հետո։ Եղեք տեղեկացված։